Եթե մեկը վերստին չծնվի, չի կարող տեսնել Աստծո թագավորությունը։ Հովհաննես 6:33։ Նիկոդեմոսը կրոնավոր մարդ էր, գիտելիքներով հարուստ, բայց սիրտը անհանգիստ։ Նա գաղտնի հանդիպում է Հիսուսին, որպեսզի ստանա իր հարցերի պատասխանները։ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ տվեց իր միածին որդուն, որ ով որ նրան հավատա, չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ասում է Հիսուս Քրիստոսն ու նրա հետ խոսում վերստին ծննդի կարևորության մասին, ծնունդ, որ հոգուց է։ Աստված մեզ չի առաջարկում ավելի լավ մարդ դառնալ, նա առաջարկում է նոր սկիզբ, որի հիմքը դրվում է ապաշխարությամբ։ Եթե հոգնել ես կյանքի իմաստ փնտրտունքներից, պայքարներից ու սայթաքումներից, այսօր թույլ տուր, որ Աստված վերստին ծնունդ պարգևի նաև քեզ։ Այսօր սիրտդ բացիր Տիրոջ առաջ խոստովանությամբ և հրավիրիր Հիսուս Քրիստոսին քո սիրտ ու քո կյանք։